Եթե ոմանք մտածում են, որ իրենց արածը մոռացվելու է, ապա ասեմ, որ չարաչար ծխալվում են, ոչինչ չի մոռացվելու եւ ոչ ոք չի մոռացվելու։ Չի մոռացվելու հենց այն, թե ինչպես որոշ քաղաքական ուժեր, որոնց անվանում են իբրև թե ընդդիմություն, ոտքի կանգնեցին երկրին մեջքից հարվածելու գործընթացում կորոնավիրուսի ժամանակահատվածում, երբ երկիրը գտնվում էր սարսափելի ծանր վիճակում, երբ ունեինք կորոնավիրուսով վարակված հազարավոր քաղաքացիներ, 100,000 վարակակիրներ, պետությունը գտնվում էր սարսափելի վիճակում, կառավարությունը չգիտեր ինչ աներ, որ երկիրը հաներ էր սարսափելի վիճակից, ժողովուրդը քաոսային վիճակում էր, որովհետև չգիտի ինչ անի ժողովուրդը, չգիտի ինքը վարակված է թե վարակված չի, չգիտի ում հետ շփվի, չգիտի գործի գնա թե չգնա, ֆինանսապես էլ չենք ասում թե ինչ վիճակում է գտնվում երկիրը, դրա մասին բոլորն էլ գիտեն, այս ամեն ինչը ավելի սարսափելի է, ու այս ամեն ինչ իմանալով որոշները փորձում են իշխանություններին մեջքից հարվածել, որովհետև գտել են պահ, ժողովուրդը զայրացած, այո, ժողովուրդը բարկացած է կառավարության վրա եւ շատ տեղին է բարկացած, տեղին է բարկացած նրա համար, որովհետև ժամանակին կարող են ձգել ոմանց ականջները, չձգեցին, ժամանակին կարող էին մի շարք ավելի հեշտ ճանապարներով փողը վերադարձնել պետությանը, թալանված չարեցին, ասեցին, բահ, մենք օրինականն էլ տեսնում ենք, ոչ մի դատական կառույց չունի ժողովրդի վստահությունը եւ չի ներշնչում այդ վստահությունը, դատական համակարգն էլ մնաց կորոնավիրուսի ժամանակահատվածում, երբ դրվեց առաջին արտակարգ դրությունը, ուղղակի խստություն չկար, այնպես չարվեց, որ ժողովուրդը հավատա, որ դա իրականություն է և պահպանի կանոնները, եթե պահպան վեր տվյալ կանոնները, այսօր Հայաստանի Հանրապետությունը չէր գտնվի այսպիսի սարսափելի վիճակում։ Մի խոսքով, կառավարությունը թույլ է տվել մի շարք աններելի սխալներ, որոնք կներվեն այն ժամանակ, երբ կշտկվեն այդ սխալները, բայց սա չի նշանակում, որ կարելի է շակալների նման համախմբել և հարձակվել վիրավոր աղյուծի վրա։ Այդ վիրավոր աղյուծը, երբ որ ապաքինվեց, բոլորի պատերով է տալու։ Այդ վիրավոր աղյուծը, որ մենակով դուրս եկավ ոհմակի դեմ, բա ո՞ւր էին այդ շակալները, չկային։ Եվ այսօր ասում ենք, որ չի մոռացվելու, որ երկիրը գտնվում էր սարսափելի վիճակում, ոմանք փորձեցին սա օգտագործել քաղաքական դիվիդենդներ հավաքելու համար, իշխանություններին թույլատնելու համար, փոխանակ իշխանությունների կողքին լինեք, սխալները շտկելու համար օգնեք, օգնեք որոշումներ կայացնելիս, ժողովրդի մեջքին կանգնած լինեք, խոսում եք ինչ-որ անիմաստ բաներից, խոսում եք դատարկաբանություն, այդքան կայք դուրս գայք իշխանությունների դեմ, երբ իշխանությունը հզոր էր, վիրավոր աղդյուծի վրա հարձակվելը շակալի արարք է, մի բացահայտեք ձեր շակալ լինելը, չնայած բոլորի նկարագիրը ժողովրդին պարզ է, իհարկե չի ստացվելու նաև իրենց ուզածը, իշխանափոխություն չի լինելու որևէ մեկի իշխանության գալու փորձը, ձախողվելու է ամեն ինչ։ Ում եք տեսնում այսօր իշխանությունում, կա այդ մարդը, չկա, Հայաստանի Հանրապետությունում գոյություն չունի երկրորդը, ով որ կարող է լինել վարչապետ, ում թիմը կարող է լինել իշխանություն, չկա, որևէ մեկը չունի այդպիսի կենսագրություն, որը իրեն թույլ կտա դառնալ վարչապետ, իսկ Փաշինյանը, այո, ունի այդ կենսագրությունը եւ այդ կենսագրությունը գրել է ժողովուրդը տարիներ շարունակ, որ պայքարում էր, ինչ կողքը չէիք կանգնել, թե այն ժամանակ Հայաստանի Հանրապետությունը գոյություն չուներ և Փաշինյանն էլ Ռուսաստանի համար էր պայքարում, չէ, Հայաստանի Հանրապետության համար էր պայքարում, Սերժի դեմ էր պայքարում, Սերժը լավն էր, որ իրա դեմ չէիք պայքարում, Սերժի արարքները լավն էին, թե ուղղակի Սերժը ոմանց հանդեպ իրոք շատ ճիշտ է գտնվել և շատ ուժեղ է գտնվել և տեղը տեղին ոմանց բերանները փակվելա, որովհետև այսօր մենք հասկանում ենք, թե այդ մարդիկ ինչքան վտանգավոր են պետության համար, ավելի վտանգավոր, քան Սերժ Սարգսյանն էր, եթե ինչ-որ մեկը կարող է Հայաստանի Հանրապետությունում տիրող այս սարսափելի իրավիճակ օգտագործել իշխանությունների դեմ քաղաքական դիվիդենդներ հավաքելու նպատակով, ուրեմն նրա քաղաքական կարիերան, մարդկությունը, ամեն ինչ կործանված է, օրինակ սա պատերազմի նման ինչ-որ բան է, սա անտեսանելի թշնամի է, չի կարող Ղարաբաղում, օրինակ, աստված չանի լինի պատերազմ և Հայաստանի Հանրապետությունը մտածի ինչ-որ քաղաքական փոփոխություններ իրականացնելու հարց,
Ama xmvelu enk bolors zenk enk vertsnelu gnalu enk sahman pahenk. Chenk mtatselu te ov e linelu ghekavar. Ghekavarin el ayi oknelu enk. Uzum es Serge liner, uzum es Nicole liner. Et zamanak petka moranas amen inch u miasnakan lini Hayastani Hanrapetutyan zhogovurt'a. Bats inchkan kareli a mechkits harvatsel ayn el aysor. Oknek zhogovrtin durs galu hamar es iravichakits voch te amen ankam ts'uits tvek zer demk'a vorë arten isk petk ch'e. Zspek ձեզ, գիտենք թե ով ով ա, բայց զսպեք, մի բաց հայտեք ձեր դեմքը։ Եվ այսպես Հայաստանի Հանրապետության ձևական ընդդիմությունը, ընդդիմադիր շոուները, հետևանքները եւ նպատակները։ Էդմոն Մարուկյանը վերջերս հայտարարեց, որ իշխանությունները չարություն են իրականացնում ընդդեմ իրենց։ Ոչ միայն Էդմոն Մարուկյանը, այլ նաեւ այն մարդիկ, որոնք անդադար գիշեր թե ցերեկ քննադատություններ են հնչեցնում այս իշխանությունների հասցեին, միշտ կարծել են, որ Հայաստանի Հանրապետության այն ժողովուրդը, որը մասնակցել է հեղափոխությանը, ֆեյք ա։ Իրենց կարծիքով դա գոյություն չունի։ Այսինքն, եթե դուք չունեք ժողովրդի մեծամասնության աջակցությունը, ուրեմն դա իշխանության ձեռքի գործն է, իշխանությունները ֆեյքեր են վարձել, որ ձեզ քննադատություններ տան համացանցում։ Եթե դուք վստահված լինեիք եւ ձեր խոսքը լսելի լիներ, ապա դուք կլինեիք իշխանություն, այլ ոչ թե իմ քայլը խմբակցությունը։ Այնպես որ կարելի է որոշ բաներ իրարից տարանջատել եւ հասկանալ, թե այսօր ով որտեղ է եւ ով ինչով է զբաղված։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը բոյկոտում է ազգային ժողովի նիստերը, չմասնակցելով դրան։ Իսկ Էդմոն Մարուկյանը նշեց, որ իր կուսակցությունը եւ անձամբ ինքը չի պատրաստվում պատասխանել են հարցին, թե ինչու են իրենց կապում Միքայել Մինասյանի հետ կամ նախկին ռեժիմի որևէ անդամի հետ։ Նման գործողությունը այսօր կարող է դիտարկվել որպես պետական դավաճանություն այն մարդկանց համար, ովքեր կփորձեն իրենց դիրքը, պաշտոնը, միգուցե նաև վստահությունը վաճառել, չնայած ինչ գիտենք, որ վաճառվածներ այսօր չեն հայտնվել թե ազգային ժողովում, թե պետական համակարգում եւ մի շարք այլ տեղեր, որովհետեւ փաստացի այսօր տեսնում ենք Նիկոլ Փաշինյանի մեջքից բազմաթիվ հարվածներ են հասցրվում եւ այդ հարվածների մեծամասնությունը հենց ներսից։ Էդմոն Մարուկյանը հայտարարել էր, որ ինքն է լինելու հաջորդ վարչապետը եւ իրենք են հաղթելու հաջորդ ընտրություններում։ Իհարկե սա աբսուրդ է, բայց նաև չենք քննադատում երազներով ապրող մարդկանց։ Եթե Էդմոն Մարուկյանը այդքան ցանկություն ունի իշխանություն լինելու, ինչի են ժամանակ, երբ Սերժ Սարգսյանը պատրաստվում էր զավթել Հայաստանի Հանրապետությունը եւս մեկ անգամ դառնալով վարչապետ, Մարուկյանը սթափության, խաղաղության, համերաշխության եւ երկխոսություն իրականացնելու կոչ էր անում։ Երկխոսություն Սերժ Սարգսյանի եւ Նիկոլ Փաշինյանի միջև, եւ ասում էր, որ կա երրորդ ճանապարհ, քան ժողովրդի փողոց դուրս գալը։ Այս ամեն ինչը հենց նկատվեց սկզբում, երբ դեռ ժողովուրդը այդքան մեծամասնությամբ չէր հավաքվում հրապարակում, դեռ ամեն ինչ գնում էր սովորական, առանց որևէ ուսումնալից գործողությունների։ Մարուկյանը այդ ընթացքում հրաժարվեց կանգնել ժողովրդի եւ Նիկոլ Փաշինյանի կողքը, չմասնակցեց ցույցերին, խոսեց երրորդ ճանապարհի մասին, իսկ երբ ամեն ինչ ասավ պիկի եւ բոլորը 100%-ով համոզված էին, որ Նիկոլ Փաշինյանը ժողովրդի հետ հաղթել է, ոչ միայն Մարուկյանը, Ծառուկյանն էլ, բոլորը միանգամից համախմբվեցին Նիկոլ Փաշինյանի շուրջը, ժողովրդի շուրջը, եւ իրենք իրենց դրեցին հեղափոխության սրբերի տեղը, որը արի ուտես, որ այդքան էլ այդպես չէ։ Այսօր ոմանք ներկայանում են որպես ժողովրդի պահապաններ, բայց Սերժ Սարգսյանի օրոք, որ այդ նույն ժողովրդին իշխանությունները փողոցներում ծեծում էին, այսօրվա ժողովրդի պահապան հրեշտակները այդ ժամանակ գոյություն չունեին։ Ժողովրդի նեղ ժամանակ գոյություն ունեցել մեկ մարդ՝ Նիկոլ Փաշինյանը։ Այսօր խոսելու իրավունք ունի միայն նա, որովհետև այն դժվարին ժամանակահատվածում, երբ խոսացողներին ուղարկում էին բանտերը կամ նրանց հետ որևէ վատ բան էր լինում, բայց ժողովրդի կողքին ով էր, մի հատ հիշեք, Նիկոլ Փաշինյանը, ուրիշ ոչ մեկ չկար, բայց այսօր ուրիշ ոչ մեկները, որոնք նախկինում տեսնելով, որ իրենց աչքի առջև ժողովրդին ստորացնում, նվաստացնում եւ կործանում էին, իրենք չէին խոսում, խոսում էր միայն Փաշինյանը։ Ուրանալ, մոռանալ, սա անհնար է, եւ ժողովուրդն էլ պետքա
Հիմա հենց գիտակցի, որ կան մարդիկ, որոնք փորձելու են անընդհատ փորել Նիկոլ Փաշինյանի ոտքի տակը, որովհետև Նիկոլ Փաշինյանից դեռ միջև հիմա վառված են մնացել այն պատճառը, որ Նիկոլ Փաշինյանը կարողացավ հավատալ ժողովրդի ուժերին։